Մարզանի լրատվական ծառայությունը մոլորակ լրատվականը շարունակում է իր աշխատանքը եթերում բարև ձեզ։ Եվ այսպես աշխատանքային խորհրդակցությունը տեղի ունեցել Վանաձորի քաղաքապետարանում օրակարգի առավել կարևոր հարցերին անդրադառնում է Հերմինե Յավորյանը։ Վանաձորի քաղաքապետարանի բաժինների ղեկավարների շաբաթասկզբի խորհրդակցությունը սկսվեց քաղաքում իրականացվող աշխատանքների մասին հաշվետվությամբ։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի ղեկավարի հավաստմամբ անցնող շաբաթվա ընթացքում վնասազերծվել է մոտ 4 տասնյակ թափառող կենդանի, 14 փողոցում սպասարկվել է 2 վթար, վերանորոգվել են մալուխները, փոխարինվել է 63 լամպ, վերացվել են նաև առկաթերությունները։ Լուսացուցիչների սպասարկումն էլ իրենց ամենօրյա ուշադրության կենտրոնում է, դե իսկ ուշացումների ու թերացումների պատճառը կրկին եղանակային անբարենպաստ պայմանն ներնեն։ Ուղղակի այս անձրևային եղանակները մի քիչ ներգործել են դժվարացնում, բայց աշխատում ենք հնարավորն է շուտ արագ ձևով փոխարինենք, որպեսզի այդտեղ այլ խնդիրներ չառաջանան։ Քաղաքապետը հրահանգեց շուտափույթ կերպով սկսել փոսային նորոգման աշխատանքները, հորդորելով ուշադրություն դարձնել հատկապես Երևանյան, Դեմիրճյան և Գրիգոր Լուսավորիչ փողոցներին։ Բողոքները հատկապես նշված փողոցներից են։ Արագացրեք այդ ամենապատ թևերը, վերջացրեք, հետո կսկսենք գրաֆիկով մնացած թևերը։ Իդեպ վթարներից ու դժբախտ պատահարներից խուսափելու նպատակով Դարբինյանը հանձնարարեց զգուշացնել ճանշինի աշխատակիցներին ճանապարհային նորոգման աշխատանքների և դրանց հեռավորության մասին իրազեկող ցուցանակներ տեղադրել։ Խորհրդակցության ընթացքում խոսվեց քաղաքի կանաչ տարածքների հնձման և ծաղկապատման աշխատանքների ընթացքի մասին։ Ծաղիկները վնասվել են կարկուտից մեծ մասն էլ, հատկապես Դեմիրճյան փողոցից, պարզապես անհետացել է։ Պարզապես 200 հատ ծաղիկ ա դրած, կարանք մի գնանք նայենք, 100 հատն է չի մնացել։ Ցուցադրվեցին կադրեր, որոնցում պարզ երևում էին գողացված ծաղիկների տեղերն ու մարդկանց ոտնահետքերը։ Քաղաքապետը հորդորեց քայլեր ձեռնարկել նաև այս ուղղությամբ։ Գրություններ գրեք ոստիկանությանը, բայց պատմել ավելացրեք, որ երբ գրությունը գրում են, մեկ-մեկ ստուգի կողմից։ Քաղաքապետ Սամվել Դարբինյանը նաև հանձնարարեց մինչև մայիսի 20-ը ուսումնասիրել վարձակալած այգիների մաքրությունը և անհրաժեշտության դեպքում գիրառել պատժամիջոցներ, իսկ համայնքի կողմից մաքրվող այգիներում փակցնել մաքրման օրերի գրաֆիկ։ Գրաֆիկ պետք է կազմել նաև շենքերի աղբամուղերից աղբի հեռացման օրերը հստակեցնելու համար։ Խոսելով սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներից, ֆինանսական բաժնի ներկայացուցիչը նշեց, որ տարեկան բյուջեն կատարվում է 85%-ով, որից սեփական եկամուտներին 89%-ով։ Պատճառը պետության կողմից այլ դոտացիաների չֆինանսավորումն է, ուստի առաջիկայում սպասվում է բյուջեի հերթական վերանայումը հավելյալ ծախսերը կրճատելու նպատակով։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը և մեկ հայտարություն։ Հարգելի լորեցիներ, մայիսի 27-ին ավարտական դասաններում կազմակերպվող վերջին դասմիջոցառումը սովորողների և նրանց ծնողների համար իրական տոն դարձնելու, հասարակության շրջանում դպրոցի մանկավարժի վարկը բարձրացնելու, ծնողներին ֆինանսական խնդիրների առջև չկանգնեցնելու համար պետք է բացառել դրամահավաքի որևէ դեպք։ Վերջին դասմիջոցառումը հրաժեշտ է դպրոցին, ուստի անհրաժեշտ է կազմակերպել այնպես, որպեսզի և շրջանավարտը և ծնողը դպրոցից հեռանան միայն ջերմ ու դրական տպավորություններով։ Դրամահավաքների, ինչպես նաև կրթության ոլորտին առնչվող խնդրահարույց հարցերի դեպքում կարող եք զանգահարել Լոռու Մարզպետարանի թեժ գծին 0322-32-39-2-35-37 հեռախոսահամարներով, ասված է Լոռու Մարզպետարանի տարածած հայտարարության մեջ։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի 71 ուսանող ստացել են իրենց ավարտական վկայականները, շրջանավարտների հետ զրուցել է Վաչե Մատինյանը։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի հողաշինարարություն և հողային կադաստր, հաշվապահական հաշվառում և աուդիտ, անտարային տնտեսություն և բնակավայրերի կանաչապատում, գյուղատնտեսական հումքի, պայմանամթերքի փորձաքննություն, ստանդարտացում և սերտիֆիկացում, անասնաբուժական սանիտարական փորձաքննություն մասնագիտություններից 71 շրջանավարտ ստացավ իրենց ավարտական վկայականները։ Մասնաճյուղի տնօրինությունը շրջանավարտներին իրենց ավարտական վկայականները հանձնելու համար կազմակերպել էր հանդիսավոր արարողություն, որին ներկա էին մասնաճյուղի պրոֆեսորադասախոսական կազմը, ուսանողներ և ծնողներ։ Միջոցառման ընթացքում կապ հաստատվեց Մայթբուհի պրոռեկտոր Սմբատ Դավեյանի հետ, ով ռեկտոր Աշալույս Թարվերդյանի անունից շնորհավորեց շրջանավարտներին և մաղթեց պեղնավոր աշխատանքային գործունեություն։ Ցանկանում եմ ձեր ոչ ու գիտելիքները
Դուք ցանկացնել մեր երկրի զորացման ու մարգավաճմանը եւ ձեր ընտանիքի ու անձնական ձեր բարձրության ապահովման համար։ Շնորհավորանքի խոսք ասաց նաև Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Ալեքսանդր Հակոբյանը։ Վերջինս շրջանավարտներին մաղթեց նորանոր ձեռքբերումներ մասնագիտական հետագա գործունեության ընթացքում։ Մենք բոլորին մաղթեցինք հաջողություններ իրենց առաջիկ աշխատատեղերում եւ ցանկացանք որտեղ էլ որ լինեն իրենց գիտելիքները օգտագործեն եւ իրենց հեղինակությունը բարձրացնելու եւ մեր մասնաճյուղի եւ մայր բուհի Հայաստանի ազգային ագրարային համալսարանի հեղինակությունը, քանի որ իրենց լավ աշխատանքով իրենք կնպաստեն նաեւ մեր Հայաստանի հանրապետության տնտեսության զարգացմանը, հատկապես գյուղատնտեսության ոլորտում։ Երախտիքի եւ շնորհավորանքի խոսք ասացին նաեւ շրջանավարտները։ Վերջիններս համալսարանի տնօրինությանը վստահեցնում են, որ իրենց աշխատանքով եւ գիտելիքներով բարձր են պահելու մասնաճյուղի պատիվը։ Բուհին հրաժեշտ եք տալիս միայն լավ եւ ուսանելի, օգտակար եւ կյանքում կիրառելի գիտելիքների պաշարով։ Թող որ մեր ընդրած մասնագիտությունը դառնա մեզ համար սիրելի աշխատանք, ու մենք ի նպաստ մեր երկրի, ի բարօրություն մեր հայրենիքի, շարունակենք մեր ազգի առաջընթացի լուսավոր ճանապարհը։ Հեղինե Գրիգորյանը միակն է այս տարվա շրջանավարտներից, ով համալսարանն ավարտում է կարմիր վկայականով։ Վերջինս նշեց, որ ստացված գիտելիքները կիրառելու է հանուն հայրենիքի բարգավաճման։ Բարձր մասնագիտական գիտելիքներ ունենալով եւ ստանալով կարմիր դիպլոմ, դա ինձ պարտավորեցնում է կայանալ որպես լավ մասնագետ եւ իմ գիտելիքները օգտագործել նպաստ Հայաստանի Հանրապետության բարօրության եւ բարգավաճման։ Իսկ ահա ապագա ուսանողներին շրջանավարտները հորդորում են ճիշտ ընտրել մասնագիտությունը եւ դառնալ պիտանի զավակ հայրենիքի համար։ Մաղթում եմ նոր բու ընդունվողներին, որ իրանք գիտակցաբար ընդունվեն, ընտրեն ճիշտ մասնագիտություն, եւ նրանց, ովքեր դեռ ուսանող են, մաղթում եմ, որ ավելի լավ սովորեն, ավելի ուշադրություն դարձնեն դասերին, որպեսզի իրանք էլ կարողանան իրանք ստացած գիտելիքները դնեն ի բարօրություն Հայաստանի։ Բնականաբար հաջողություններ, բայց նրանց անհրաժեշտ ամեն ինչ կա, սկսած հենց համալսարանի բոլոր հարմարություններից, սկսած հենց անձնակազմից, դասախոսական անձնակազմից, սկսած տնօրենից, բոլոր հնարավոր պայմանները, բոլոր անհրաժեշտ պայմանները ճիշտ կրթություն ստանալու եւ արժանի շրջանավարտ լինելու համար, այնպես որ հենց մաղթելու շատ բան չկա, հենց ինքը բուհը արդեն իսկ ամեն ինչա իր գոյությամբ։ Ալեքսանդր Հակոբյանը նշեց, որ վստահ է շրջանավարտների հետագա մասնագիտական գործունեության եւ աշխատանքի արդյունքների վրա։ Տնօրենը նշեց, որ շրջանավարտների շատերին արդեն աշխատանք են հրավիրել տարբեր կազմակերպություններում։ Մեր շրջանավարտներից մեծ մասը, գրեթե 60%-ը կարողանում են ավարտելուց հետո գտնել իրենց աշխատատեղը։ Ստույգ տվյալներ չեմ կարող ասել, բայց նրանցից մի մասը իրենց աշխատանքը գտնում են իրենց մասնագիտությամբ, իսկ մի մասն էլ հարակից կամ այլ մասնագիտությամբ են աշխատում։ Այնպիսի աշխատատեղերում, որտեղ պահանջվում է բարձրագույն մասնագիտական կրթություն։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը գործում է 2005 թվականից։ Այս 11 տարիների ընթացքում բուհն ունեցել է 381 շրջանավարտ, իսկ ընդունվողների թիվը տարեստարի ավելանում է։ Հաչեմադինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հիմա արտակարգ դեպքերի մասին 911-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, այսօր մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Ասկի Գորգմեզյանի հետ։ Կներկայացնենք, քանի հեռուստազանգ եք ստացել ճգնաժամային կառավարման կենտրոնին, ինչ բնույթի հեռուստազանգեր են եղել եւ որոնք դեպքերն են սպասարկվել։ Նշեմ, որ հերթապահության ընթացքում ստացվել է 84 հեռախոսազանգ, որպես ահազանգ գրանցվել է 1 դեպք, ուրեմն մայիսի 17-ին, գիշերը 3:46 րոպեին, ահազանգ է գրանցվել, որ Վանաձոր քաղաքի Նրդեհի փողոցի թիվ 19 տունը այրվում է, անմիջապես դեպքի վայրը մեկնել 2 մարտական հաշվարկ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիմա դիտենք տեսանյութ հրդեհի վերաբերյալ, որից հետո կծանոթանանք մյուս արտակարգ դեպքերին։ Մայիսի 17-ին ժամը 3:46 րոպեին Լոռու մարզային փրկարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը ահազանգ է ստացվել, որ Վանաձոր քաղաքի Գարեգին Նժդե փողոցի 19 տանը հրդեհ է բռնկվել։ Դեպքի վայրը մեկնել 38-րդ հրշեշ փրկարական ջոկատից 2 մարտական հաշվարկ, որոնք դեպքի վայրն ժամանել 3:52-ին։ Հրշեշ փրկարարների ջանքերով հրդեհը մեկուսացվել է 4:18 րոպեին և մարվել 4:44-ին։
Արվել է Ռոզա Զալայանին պատկանող 115 քառակուսի մետր տան մոտ 50 քառակուսի մետր տարածքը գույքով և տան տանիքի կառույցատարերը 50 քառակուսի մետր տարածքով։ Վաչե Մատինյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Շառնակում ենք 911-ի օրագիրը, հիմա մարզում գրանցված մյուս արտակարգ դեպքերի մասին ինչ դեպքեր են եղել։ Ստացվել են նաև այլ ահազանգեր, ջրամատակարման խաթարման, ինչպես նաև հոսանքազրկման հետ կապված, տեղեկատվությունը փոխանցվել է համապատասխան ծառայություն և այնուհետև քաղաքացիներին տեղեկացվել է ընդհանուր ընթացքի մասին։ Իսկ եղանակային կանխատեսումներից ինչ կա, առաջիկայում մարզում ինչպիսի եղանակ է լինելու։ Ըստ օթերոթաբանական կանից ստացված տեղեկատվության նշեմ, որ լուրջ փոփոխություններ չեն դիտվի, կրկին կդիտվեն տեղումներ, հնարավոր է նաև ամպրոպ կամ ուղիղ գնացում 15-ից 20 մետր վայրկյան, ինչպես նաև ջերմաստիճանի նվազում 2-ից 3 աստիճանով։ Շնորհակալություն 911 օրագրի համար, այսօր այսքանը։ Եվ մեկ մշակութային լուր մայիսի 13-ին, 14-ին և 15-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մշակութի նախարարության «Մենք ենք մեր սարերը» երգի պարիպետական համույթը հանդես եկավ մարզի 5 տարածաշրջանային կենտրոններում։ Լուրը մարզպետարանի աջակցությամբ ու մարզպետարանի կրթության, մշակութի և սպորտի վարչության, մշակութի և սպորտի բաժնի անմիջական օժանդակությամբ համույթը փայլուն կատարումներով ներկայացավ Լոռեցի հանդիսատեսին։ Հայ ազգային ինքնատիպ երգն ու պարամատուցելով համույթն արժանացավ հանդիսատեսի ջերմ ընդունելության ու ծափողություններին, փայլուն կատարումների և հանդիսատեսին հաճելի պահեր պարգևելու համար համույթն արժանացավ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի շնորհակալագրին և հուշանվերի, որը հանձնեց մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության, մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը։ Համույթն արժանացավ նաև Վանաձորի, Ալավերդու, Ստեփանավանի, Տաշիրի և Սպիտակի քաղաքապետերի շնորհակալագրերին։ Մեր լիազամբյուղն այսքանով սպարված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում բարի լուրեր ու խաղաղություն, հաջողություն։